ուղղակի նախաքրությունը գտնում է շատ ակտիվ խումբ, երբ իրականացվում է ՆԿԿՄ-ի ամենօրյա, ամենժամյա քրթական օպերատիվ գործողություններ։ Ընդհանրապես այս առումով պետք է զինվել համբերությամբ։ Ինչ վերաբերում է ֆինանսավորմանը, գումարների աղբյուրները այս պայմանության մենք փորձում ենք բաժնել։ Գումարները տրվել են Հայաստանի Հանրապետության տարածքում, սակայն գումարների ստացման ծախման աղբյուրը մենք դեռ պետք է բաժնենք։ Եվ երրորդ հարցը, դուք նշեցիք, երրորդ հարցը իսլամական պետության հետ կապված, այո, մամուլում եղան նման հրապարակումներ։ Մենք գիտենք, որ Արթուր Վարդանյանը եղել է Սիրիայի տարածքում, այդ վարկածը քննության է առնվելու, ընդ որում մենք համապատասխան մեր կարծում ենք, որ Հանրապետության գլխավոր դատախազության միջոցով կամ մեր հատուկ ծառայությունների խողովակներով համապատասխան հարցումներ կկատարենք, համապատասխան աշխատանք կկատարենք այդ ուղղությամբ պարզելու համար, թե նա կոնկրետ ինչ գործունեությամբ է զբաղվել, դրսում արտասահմանում ինչ կապեր ունի և արդյոք այդ մեզ հայտնի կազմակերպությունները կապ և առնչություն ունեն տվյալ դեպքի հետ, թե ոչ։ Ես չեմ կարծում, ես վերջին դերասը սկսեմ, ես չեմ կարծում, որ հանրությունը անվստահություն ունի անվտանգության ծառայության ներկայացմամբ, կարող նույնիսկ հակառակը փաստել, հատկապես ես հանդիսանելով ազգային անվտանգության ծառայության, զբաղեցնելով ազգային անվտանգության ծառայության քննության վարչության պետի տեղակալի պաշտոնը, ի պաշտոն է առիթ են ունենում շփվել բազմաթիվ քաղաքացիների հետ։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ քաղաքացիները, իհարկե չեմ ստվերել մյուս իրավապահ մարմինների գործունեությունը, բայց մեր ծառայության նկատմամբ առանձնահատուկ վստահություն ունեմ քննված գործերի օբյեկտիվության, անաչառության հետ կապված։ Դա ես ձեր հետ կարծիքի հետ համաձայն չեմ։ Հրեշավոր առարկները հրեշավոր որակելու հետ կապված ուզում եմ նշել, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ինչպես նաև մենք բոլորս, հանրության անդամներ ենք և կարծում եմ դուք ևս, եթե տեղեկանաք հանցագործությունների, ծրագրավորված հանցագործությունների մանրամասներից, ապա նույն գնահատականը կտաք նաև դուք, քանի որ մենք տեսնում ենք, որ ծրագրավորել են սպանություններ, այն էլ հանրության համար շատ վտանգավոր, շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով, որը այլ կերպ բնութագրել ուղղակի չի կարելի։ Ո՞ր սպանություններն են ծրագրավորված։ Չեմ կարող ասել։